Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, պետական մրցանակի դափնեկիր, պրոֆեսոր Ռոբերտ Ամիրխանյան։ Վերջերս ինձ համար մեծ հայտնություն էր երկիպարի համույթի հորովել համույթի անսամբլի ուրեմն փորձերին ներկա լինել եւ տեսա թե ինչպիսի գորովանքով հայոց բարյարվեստը իրենց մեջ պահող երիտասարդները, նոր սերունդը, որը խոսք ունի ասելու, եւ ես հրավիրված եմ մայիս 17-ին իրենց ներկայացմանը ներկա լինելու համար, սիրով ձեզ հրավիրում եմ մեզնից յուրաքանչյուրին, որպեսզի գանք, միանանք այն զորեղ կաթիլին, այն գեղեցկագույն զգացումներին, ինչ որ այդ երեկոյի մեջ կծակեն մեր մեջ, որպեսզի մեզնով պահպանվի այն մշակույթային արժանապատվությունը, ինչ որ Վանաձոր աշխարհի մեջ տարիներ, տասնամյակներ ավել ապրում է մինչև հիմա եւ բախում։ Հորովել, համերգ ներկայացում, մայիսի 17-ին ժամը 19-ին Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում։